Գերմանիայում կրթությունը պետական համալսարաններում թե գերմանացիների, թե միջազգային ուսանողների համար անվճար է։ Այո, այո, դուք ճիշտ լսեցիք։ Գերմանիան արդեն երկար ժամանակ է, որ գրավում է միջազգային ուսանողների ուշադրությունը, առաջարկելով բազմաթիվ հետաքրքիր ծրագրեր։ Շատ ծրագրեր հասանելի են անգլերեն լեզվով, հատկապես մագիստրատուրայի մակարդակով, ինչը թույլ է տալիս աշխարհի բոլոր անկյուններից ուսանողներին ներգրավել Գերմանիայի կրթական համակարգում։ Միջին հաշվով ուսանողների կենսապայմաններին հարկավոր է 800-ից 1200 եվրո ամսական։ Կարող եք ապրել ուսանողական հանրակացարաններում կամ վարձակալել մասնավոր բնակարաններ։ Լինելով Գերմանիայում ուսանող, դուք ստանում եք ID քարտ, որը ձեզ հնարավորություն է տալիս ունենալ զեղչ տրանսպորտի և այլ ժամանցների համար։ Deutschkenntnisse machen das Leben leichter։ Ուզում եի ասեի, որ գերմաներենը ձեր կյանքը լավ կհեշտացնի Գերմանիայում։ Միջազգային ուսանողները ունեն հնարավորություն աշխատելու կես դրույքով 120 օր կամ ամբողջ դրույքով 240 օր տարվա ընթացքում։ Ցանկանում եմ նշել, որ ուսումն ավարտելուց հետո ուսանողները ունեն հնարավորություն դիմելու 18 ամսվա աշխատանքային վիզայի՝ Գերմանիայում աշխատանք գտնելու նպատակով։ Ուսման նպատակով վիզա ստանալու համար անհրաժեշտ է ապացուցել ֆինանսական կայունություն, տրամադրելով 11 208 եվրո բլոկացված հաշվի վրա։ Very German։ Բակալավրիատի ծրագրերի համար դիմելու հարթակը Uni-Assist-ն է։ Խորհուրդ է տրվում նախապես ստուգել ծրագրի պահանջները՝ լեզվաբառարաններից մինչև անհրաժեշտ փաստաթղթերը։ Գերմանիայում ստացած դիպլոմը համարվում է համաշխարհային մակարդակի և ապահովում է լայն հնարավորություններ թե Գերմանիայի շուկայում, թե միջազգային ասպարեզում։ Եվ ինչպես միշտ, Master Plus-ը պատրաստ է աջակցել ուսման յուրաքանչյուր փուլում։